Բուրճամուդի քաղաքապետությունը քաղաքին վարժարաններուն աշակերտությունները հրավիրեց ուկրաինական վիզինով ախումբին ելույթներուն, որոնք մեծ խանդավառություն ստեղծեցին աշակերտներու մոտ։ Իր պարիկալիստի խոսքի մեջ Բուրճամուդի փոխքաղաքապետ Ջորջ Գրիգորյան նշեց, որ Բուրճամուդի քաղաքապետությունը գտնա քաղաքին 26 վարժարաններուն աշակերտներուն հոգիներու մեջ ուրախություն սերմանել։ Դեին է նշել, որ այս ելույթներուն հրավիրվեցան նաև համասկայինի Մելանքտոն և Հայ Գարսլանյան Ջեմարանի, ասկային Սուրեն Խանամիրյան վարժարանի և ասկային Եղիշե Մանուկյան կոլեջի աշակերտները։